Աշխարհի ամենամեծ ու ամենամարդունակ բանակներից մեկն ունեցող Հյուսիսային Կորեան ի վերջո զորք ուղարկել է Ռուսաստան, թե ոչ։ Սկանդալային հարցին դեռ հստակ պատասխան չեն տալիս ոչ Փհենյանը, ոչ Մոսկվան։ Վաշինգտոնը վստահեցնում է, թե հստակ ապացույցներ ունի՝ հյուսիսկորեացի 3000 զինվոր Վլադիվոստոկ է գնացել։ Հետո նրանց տարել են տարբեր զորավարժարաններ մարզվելու ռազմաճակատ ուղարկելուց առաջ։ North Korea moved at least 3000 soldiers. Տվյալներ ունենք, որ Հյուսիսային Կորեան առնվազն 3000 զինվոր է տեղափոխել արևելյան Ռուսաստան։ Նրանք նավով Հյուսիսային Կորեայի Վոնսան շրջանից մեկնել են ռուսական Վլադիվոստոկ։ Այդ զինվորներին այնուհետև տարել են դեպի արևելյան Ռուսաստանի ռազմական ուսումնական կենտրոններ, որտեղ նրանք հիմա վերապատրաստում են անցնում։ Արևմուտքի հետ 100% ինֆորմացիա ունեն, թե 100% ապացույցներ ներկայացնեն։ Սպիտակտունը ասում է, հաստատ գիտի, որ զորքը Ռուսաստանում վերապատրաստում է անցնում այս պահին, բայց վստահ չէ, որ դրանից հետո հյուսիսկորեացիները կմիանան ռուսներին ուկրաինացիների դեմ կռվում։ Մենք դեռ չգիտենք, թե արդյոք այդ զինվորները կռվի մեջ կմտնեն ռուս զինվորականների կողքին, բայց դա իհարկե խիստ մտահոգիչ է։ Ռազմական վերլուծաբան Հայկ Նահապետյանը չի բացառում, որ մի քանի հազար հյուսիսկորեացի զինվոր գնացել է Ռուսաստան, բայց հավանական չի համարում, որ այդ զինվորները մեկնեն առաջնագիծ ու ռուսների հետ հավասար կռիվ տան Զելենսկիի բանակի դեմ։ Հյուսիսային Կորեան ինքը աշխարհի ամենառազմականացված պետություններից մեկն է, բայց ունի մի թերություն։ Իր բանակը ռազմական գործողությունների թատերաբեմում այս սերունդը, այո, չի մասնակցել։ Իրենց համար շայեկան, եթե անգամ իրենք օժանդակ են, տեսականորեն նայենք, հա մի քանի տասնյակ հազար է լինելու։ Անընդհատ ցնցումների ենթարկվող աշխարհում Կիմ Չեն Ընը ուզում է, որ իր բանակը գործնական հմտություններ ունենա պատերազմի թեժ գոտում։ Դրա համար փորձագետները ավելի շատ հակված են կարծել, որ ոչ թե ռուսներն են խնդրել հյուսիսկորեացիներին իրենց օգնության հասնել ռազմաճակատում, ինչպես պնդում են Արևմուտքում, այլ հենց Փհենյանն է իր միլիոնանոց բանակից մի քանի հազար զինվոր ուղարկել պատերազմի դաշտ ռազմական հմտություններ ձեռք բերելու։ Այդ Հյուսիսային Կորեանը պետք է իր զինվորները, որ գան մարտի դաշտում փորձառություն ձեռք բերեն, հետո այդ փորձառությունը տանեն փոխանցեն բանակի մյուս զինծառայողներին։ Իսկ այդ փորձը չի բացառվում, որ Հյուսիսային Կորեան մի օր օգտագործի իր ողերիմ թշնամու Հարավային Կորեայի դեմ։ Սեուլը տեղը չի գտնում, այսօր էլ Հարավային Կորեայի նախագահը սադրանք է անվանել Ռուսաստան զորք ուղարկելու Կիմ Չեն Ընի որոշումը ու խոստացել աչքի տակ պահել հակառակորդի բոլոր շարժերը։ Յուն Սեոկյոլը չի բացառել, որ ինքն էլ Ուկրաինա զորք կուղարկի ի պատասխան թշնամական պետության պահվածքի։ Եթե Հյուսիսային Կորեան հատուկ ուժեր ուղարկի Ուկրաինա կռվելու, մենք քայլ առ քայլ կաջակցենք Ուկրաինային և կքննարկենք անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու հարցը կորեական թերակղզու անվտանգությունը ապահովելու համար։ Հարավային Կորեայում քաղաքագետները խորհուրդ են տալիս իշխանությանը այս պայթյունավտանգ իրավիճակում խորհրդակցություններ սկսել Վաշինգտոնի, ապա Բրյուսելի հետ։ Չէ՞ որ Հարավային Կորեայի անվտանգության գլխավոր երաշխավորը հենց Միացյալ Նահանգներն է ու ապագայում կարող է միջուկային հովանոց դառնալ այդ երկրի համար, եթե Չեն Ընի զորքը որոշի պատերազմել նրա դեմ։ Հասմիկ Սերոփյան, Միլենա Պողոսյան, Անի Ղանդելյան, Հայլուր։